Parece ser gelişiyor olur. Zese diye semnori taki say. Sormenk nikkanlık arayınk. Stream. Vore yes nek arum em herrachosov. Yev hima yekek nek arayınk. Stream'e. Gnatsink. Այսօր X20-ն գոլդերը, ես երեք դիշկա ստեղեմ, այսքան ֆոնդ եմ վերցրել, երկու գոլդ եմ կերել այսօր, ահա իմ գարաժը, տեսեք, ես ինչ զաշիտա ունեմ, կրասկ եք սել, ես սա կանտեյներից եմ հանել, սա էլ շատ գեղեցիկ կրասկա, այս բոլոր ես հանել եմ կոնտեյներից կամ կոմպլեկտից, իսկ հիմա ես կարող էի բացել կոնտեյներ, սակայն մենք չենք բացի, կդնենք վասպ, կդնենք կրակ, ես կդնենք բոլ, ահա այսպիսին է, բացի այդ նաև ես այսօր գցենեմ երեք գոլ, և երեքից միայն մեկն եմ վերցել, ահա նաև այսպիսի կամպերի բաշկա կա, որի մեջ էին գտնվում, ոչ մասում չես դու, ժողուրդան, նայ, ես ինչուն է, միջը բիտվ եմ բացի միջտի, ես շաբար ես պայմ, հա, հուպ, հա, շատ համեղ կոնֆետ է, հիմա դեմ կար, բիտվ եմ բացամ, բացամ, հանջոգ մեկ Մեկ ադ նայք, բրնա, ես ես ադրատեմ տելևիզորմը, ինչը ալեքի տավում, ահան և մեր առաջին գոլ է, պատրաստ է, մնաս լապենք, լապեմ, ուչը լապ, նայք եմ դնում ես, տա դու ինչկի ուզես կեն ես, են ու վարա, արա, դրում ես գնամ տելևիզորմը, ես ամ բայց տե լավ կիլեր այլի։ Շնոխավորում եք մեկ, երկու մեկ, երկու իրեք, երկու մեկ, երկու սուպերին։ Սուպեր 2003-ին և անցնում հաջորդ գոլդերին։ Մի անգամից ես խպեցի վեց մարդ և հիմա ես գոլդենորից և կանտեյներ։ Շատ լավ է, հիացքան, շպայլում, թզեց, ծոպար գտան գոլի տեղը, չենք վրթողվում, ծրան ենք մենացվում, ու դնացվում, անասում, սախ սա էր, հեշես ես կտեղ, ես գիտեմ, անասում խապեց, շրեշկը լասրետ, ասես կշի գնա, գնաց, թե չէ նախ տես ես լավ էի դիշկավորված, իսկ որտեղից և իշպես հացկանալ, որտեղից է գալիս այդ տոնածառը, դա ես չեմ հասկացել, և եթե դուք հասկացել եք, շատ եմ խնդրում, կամենտ այրաներում գրեք, բացի այդ նաև գրեք ալիքի զարգացման համար, ես շատ պլաններ ունեմ, ես նաև որոշել եմ խաղալ PUBG և PUBG Mobile, եթե ցանկանում եք այդ պրոյեկտները տեսնել և մենք խաղանք շատ տարբեր ձևերով, ես շատ լավ եմ խաղում PUBG Mobile, բայց անհրաժեշտ ես չեմ ցանկանում գլուխ գովալ, բայց ես շատ լավ եմ խաղում և բացի այդ ես նաև կարողանում եմ ընդամենը մեկ զենքով սպանել երկու հոգի մի անգամից, դա բագի օգնությամբ, ես ձեզ ստամ այդ ամբողջը և մեկ վիդյոյի ընթացքում, եթե դուք բաժանորդագրվեք, լայքեր դնեք և տարածեք իմ վիդյոները, կամենտարյաները չմոռանանք, անջատ իմ ինը մարջին այում, ես ես ագվինամ կդան, լայքեք է դնես, տարբեր բաներ ենք, ալիքներ ենք, բայց եմ սախում դան, ջող ջան իշկա ջող, ջող է, ջող է, մի քիչ խոսանք մեր ալիքի ակտիվություն, նոյն
warte bei deinem Tunisach auf so ein Messer. Ich warte auf dem Tunisach. Das ist eine schade Idee. Ich habe nicht mehr. Das ist ein Grill im Sparko, jetzt sind wir nicht. Video und Prozess nicht genau. Ja, das wär's. Ja, was sagen?